Շնորհակալություն, հարգելի քաղաքապետ, հարգելի գործընկերներ, ես մի քանի մասով կխոսամ, առաջինը հարգելի Մայր Հայաստան խմբակցության բոլոր անդամներ, իդեմս տիկին հայրապետյան, եթե չեմ սխալվում, Երևանցին քաղաքացին տեսել է բազմաթիվ տարիներ, թե ով է իրականում Երևանցում թալանողը եւ ովքեր են թալանի դեմ պայքարողները իրականում տարիներ շարունակ, իսկ այսօր դուք եկել եք ստեղ ու ուզում եք իբրև թե թալանի դեմ պայքարող խաղալ, դա չի անցնելու։ Մենք երբեք իշխանության մաս չենք։ Տիկին Հայրապետյան, դուք խոսքի իրավունք չունեք։ Ձեր պարագլուխների մասին եմ խոսում ու ձեր քաղաքական լիդերների։ Տարիներ շարունակ ինչպես են թալանել Երևանցուն և ովքեր են եղել իրականում է թալանի դեմ պայքարողները, ու հիմա ինձ համար այնպես տպավորություն է, որ մենք բոլորս, ես ինքս թալանի դեմ պայքարելով այդ տարիներով եկել եմ, հասել եմ ստեղ ու ինձ մեղադրում են հիմա ժողովրդին թալանելու մեջ, բայց ընդհակառակը մենք հիմա առաջարկում ենք մի նախագիծ, որը էականորեն կնվազեցնի քաղաքի բեռնաթափությունը, այսինքն մենք կունենանք ավելի հարմար քաղաք մեր քաղաքացիների համար, դա ապացուցված է միջազգային բոլոր ստանդարտներով, եւ վերջինը, չփորձեք այսուհետ Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետին դիմել անհարգալից։ Սա ասում եմ առաջին ու վերջին անգամ, հարգելի Մայր Հայաստան խմբակցության բոլոր անդամներ։ Լավ լռություն, պարոն Գրիգորյան։